Давай. Супермен, cute woman, cute girls, cuties. Հայկո, դու էլ արի բոքս արա մի հատ, արի ստեկալնի, արի կալնի աղջիկների կողմ։ Հայկո, մի հատ բոքս արա տենամ, Հայկո։ Մի հատ բոքս արա, դավայ, դավայ։ Արի գնա խաղեմ ասում, ինչ խաղար։ Բոքս, բոքս, Հայկո, դավայ։ Cheers. Ապրեք, նկարեցի։ Մնում է Հայկոն մի հատ բոքսի տրյուկ անի, բոքսի տրյուկ։ Հայկո, մի հատ բոքս արա, տենամ։ Յո, յո։ Օ, so cute. Հենց արա։ Okay, you are very good. Okay, love it.